պարզել եք ինչում, համարը ինք աշարկ վերցել, ինչու են վերցել, ումից են վերցել։ Իհարկե ոչ չեմ պարզել, որտեղ դա իմ ծառայական պարտականությունների մեջ չի մտնում։ Այն ինչ որ արել եմ այդ կապակցությամբ, անպատասխան մեր ծառայությունները գնացել են տեղում աշխատանք են տանում, որպեսզի աշխատակազմը բնական աշխատանք իրականացնի։ Եվ ընդհանրապես համարում եմ սա մեր համակարգի առումով բնականաբար ոչ լավ երևույթ, բայց նաև բազմաթիվ անգամ մենք առիթեր ենք ունեցել ասելու, որ մենք ինքներս պայքարում ենք աշխարհակերության դեմ։ Այո, մենք պնդում ենք, որ չկա համակարգային աշխարհակերություն, բայց առանձին դեպքերի առումով մենք պայքար ենք մղում և շնորհակալ ենք նաև մեր գործընկերներին, որոնք որ մեզ օգնում են այդ գործում։ Պարոն Անյան, ինչպե՞ք եք ստացվում, որ դեռևս կա շարքը։ Եվ հնարավոր է նոր դեպքեր լինեն բացահայտում։ Նշանակվել են, եթե չեմ սխալվում, երկու ամիս առաջ։ Ոչ թե իմ օրոք են նշանակվել, այլ իմ օրոք կատարվել են ռոտացիոն վերանշանակումներ և կոնկրետ, ասենք, Սևանի բաժնիկ պետը նախկինում եղել է խորհրդային նոր-նորքի բաժնի պետի տեղակալ և ինքը նշանակվել է բաժնի պետ։ Այսինքն պաշտոնյաները նոր չեն նշանակվել, վաղուց աշխատողներն ուղղակի ռոտացիոն նշանակումներով վերանշանակվել։ Պարոն Անյան, ո՞նց եք բացատրում, որ ձեր ղեկավարաշարժում կատարվում է։ Ինչ եք ակնկալում, որ ես պատասխանեմ։ Դատավոր պայմանավորված վերահսկողություն, տեսեք, իհարկե մարդիկ կան, որ ընդհանրապես չեն գիտակցում, թե նոր իրողություններ ասել է ինչ։ Մենք բնականաբար նաև կան այնպիսինները, որոնք որ նոր իրողություններով են շարժում և կարծում են, որ դա մեծամասնություն են կազմում մեր աշխատակիցները։ Աշխատակիցների ընդհանուր թվականակը, եթե պայմանագրային աշխատակիցներին հանենք, շուրջ 2750 աշխատող ունենք։ Եվ բնականաբար ունենք նաև համապատասխան ծառայություններ, օրինակ ներքին անվտանգության վարչություն ունենք, որ ամենօրյա գործունեությունը հենց կապված է այդպիսի չարաշահումները բացահայտելու և կանխարգելելու։